Ողջույն Med Media-ում բժշկի պատերազմն է։ Տաղավարում հյուր ընկալել եմ Սրտաբան Աննա Սարգսյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ նաև ձեր հրավերքի համար։ Տիկին Սարգսյան, դուք որպես շտապօգնության բժիշկ պատերազմի օրերին գնում եք Արցախ։ Երբ գնացիք առաջին անգամ եւ ինչու որոշեցիք գնալ։ Նախ նշեմ, որ ես շտապօգնության բժիշկ չեմ, ես կլինիկայի բժիշկ եմ, աշխատել եմ միշտ կլինիկայում, պարզապես որոշեցի, որ պատերազմի ժամանակ իմ ներդրումը ինչ որ մի չափով աննշան պետք է ունենա։ Դրա համար ես գրանցվեցի նախարարության կայքում եւ իրենք ընտրեցին ինձ որպես կամավոր բժիշկ եւ այդպես է ստացվել, որ ես շտապօգնությունով գնացել եմ օգնելու մեր երեխաներին։ Երբ գնացիք առաջին անգամ։ Անկեղծ չեմ կարող ասել։ Բացարձակ չեմ ֆիքսել ժամկետը, թե երբ սկսվեց իմ Արցախ գնալը։ Հիշում եք, երբ ձեզ զանգահարեցին այդ օրը։ Չեմ ֆիքսել այդ օրը։ Միայն գիտեմ, որ երբ որ զանգահարեցին եւ ասացին, որ մեզ հարկավոր է բժիշկ, որ պետք է գնա Արցախ, անվարան նույն պահին ես իմ համաձայնությունը տվել եմ եւ գնացել։ Դուք Ստեփանակերտից եք վիրավորներին։ Այո։ Ինչպես եք հիշում առաջին օրն այնտեղ։ Հիշում եք թե էլի չեք հիշում։ Չէ, ինչու ոչ։ Հիշում եմ, այդ առաջին օրը իսկ գնացինք Գորիս, այնտեղից մեզ ուղղորդեցին Ստեփանակերտի հիվանդանոց, որից հետո մեզ նաեւ հոսպիտալից տվեցին վիրավորներ, դե վերադարձանք։ Այդ օրին ձեզ համար ամենաբարդը որն էր։ Բարդը վիրավորներին տեսնելը, որ այդքան մարդ վիրավոր այնտեղ պարկած է։ Դա էր ինձ համար ամենամեծ խնդիրը։ Հաղթահարեցիք թե ոչ։ Բնականաբար պիտի հաղթահարեի, որ կարողանայի ես նախ ճանապարհին իմ օգնությունը ցույց տալ այդ բոլոր վիրավորներին եւ երկրորդը պետք էր հաղթահարվել, որ կարողանայի նորից հետ գալ, շարունակել իմ գործը։ Ինչ զգացողությամբ եք նորից վերադառնում զինվորների հետ։ Որ ես իրանց պետք եմ եւ պետքա անպայման իրենց բերեմ։ Այդ ընթացքում կար զգացողություն, որը ձեզ անծանոթ էր եւ հենց այդ օրերին ապրեցիք։ Առաջինը դա ինձ համար հայտնագործեցին, որ ինձ թվում էր, որ ես պետքա վախենամ։ Չվախեցաք։ Բայց պարզվեց, որ ես չեմ վախենում, որ ես գնում եմ։ Վախենալ ինչից։ Պատերազմի թոհուբոհից, բայց փաստորեն չէի վախենում։ Ձեզ վրա բավականին հանգիստ էի գնում այդ ամեն ինչին, պատրաստ լինելու ամեն ինչին։ Ձեզ վրա չէր ազդում, թե ուղղակի դուք ասես երևի թե ինչ որ պաշտպանական զգացողություն էր ձեռք բերվել կամ ինչ որ պաշտպանական ռեակցիա էր, դա չեմ կարող ասել, բայց ինձ թվում էր, որ ես կվախենամ, բայց փաստորեն չէի վախենում ու բավականին հանգիստ գնում էի։ Ինչ փոխեց պատերազմը որպես մարդու եւ որպես մասնագետի ձեր մեջ։ Որպես մարդու դե բնականաբար բավականին դառնություն իմ մեջ բերեց, բավականին միայն այդ կորուստները բավական էին ինձ համար։ Միայն այն, որ դու կարող ես բերել ու չես կարող փրկել, դա բավական էր, որ հետո ամբողջ կյանքում քեզ մեղավոր զգաս ամեն մի այդ երեխայի համար։ Գուցե զարմանաք, որ ես ասում եմ երեխա, բայց իմ համար իրենք բոլորը իմ երեխաներն էին։ Ինձ համար տարբերություն չկար, ես ում եմ բերում։ Այսինքն ընկալում եք ձեզ ինքներդ ձեզ որպես մայր ավելի շատ, քան որպես բժիշկ։ Ավելի շատ։ Որպես բժիշկ ծառայում էի իրանց, բայց երևի թե որպես ծնող էի իրանց հետ բերում։ Գուցե դա էր հենց ուշ տալիս, որ ասենք Գուցե չեք մտածել այդ անցավ պատերազմից հետո իմ երեխաներից մեկը ինձ զանգահարեց, անկեղծ այդ խոսքերը ինձ ասեց, որ գիտեք, այդ պահին ճանապարհին ինձ պետք չէր ձեր տեղերը, ձեր ցավազրկողները,
ամենաշատը ձեր այդ վերաբերմունքի կարիք ունի։ Ես հենց միայն դա էի ուզում, որ զգայի մամաս կողքսը։ Հուզվեցիք։ Ես շատ լացկան եմ դառել պատերազմից հետո։ Մինչև այդ շատ ամուր եմ ինձ պահել, բայց պատերազմը ավարտվելուց հետո լավկան եմ շատ։ Կապի մեջ եք ձեր երեխաների հետ։ Իհարկե, բոլորի հետ։ Բոլորի։ Ինչ են ձեզ պատմում։ Իրենք։ Այո։ Գիտեք, այդ երեխաներից ոչ մեկ չի սիրում խոսել ընդեղի մասին, բայց իրենց հիմիկ պարորիայից հաստատ ինձ հետ կիսվում են, խոսում են, ասում են։ Ամենաուրախալի լուրը, որ լսել եք նրանցից։ Որ իմ Արտուրի ոտքը չկտրվեց, ամպուտացիա չի ենթարկվեց։ Ուրախությունից էլ եք լացել երևի։ Ինչպես։ Ուրախությունից էլ եք լացել։ Անպայման։ Անպայման։ Կա հիշարժան դեպք, որը չեք մոռանա այդ օրերից։ Լավ կամ գուցե վատ։ Վատ հիշարժան դեպքը, որտեղ ամսի 7-ին ես եղել եմ Ստեփանակերտում, դա այդ Շուշիի ջարդերի ժամանակ էր, եւ երբ որ հոսպիտալի էվակուացրեցին եւ երբ որ ես 13 հոգի մի մեքենայի մեջ, իհարկե ինձ հետ իմ գոռներ, ինքը բժշկական ինստիտուտի արձինատորներից է, դիմացնոտային ամբիոնի արձինատորներից է, իմ օգնականներ, մի չքնախ տղա, համարում եմ իմ տղաներից մեկը իրան, մինչև հիմա ինքը դեռ շարունակում է իր գործը, որտեղ մինչև հիմա բոլոր այդ զինվորներին անվճար ստոմատոլոգիչի օգնություն է ցույց տալի, բնականաբար գոռի հետ եմ արել, այդ ամեն ինչը եւ այդքան վիրավոր տեղափոխում էի, բայց գիտեք ինչն էր ինձ համար ցավալի փաստը, որ ես նայում էի, թե ինչքան տղամարդ էր նաեւ էվակուացվում Չակերտավոր Ստեփանակերտից, այսինքն մեր 18, 19, 20 տարեկան ինչու ոչ կամավորները անկախ տարիքից այնտեղ կռիվ էին անում, բայց բավականին էլ բասկի ուժով թարմ տղամարդիկ Ստեփանակերտից փախնում էին, թույլ տվեք ասել դա բարձրաձայնել, ցավալի չի այդ փաստը։ Կա դրվագ, որ անդադ հիշում եք դեպք, գուցե մարդու դեմք, որ պատերազմի մասին եք մտածում։ Հա, այ նույն այդ ժամանակ, երբ որ էվակուացվում էր հոսպիտալը, անկյունում մի երեխա էր, որը լրիվ ռեակցիա չէր տալի, ինքը վիրավոր չէր, ինքը պարզապես խորը ստրեսի մեջ էր, երևի թե այդ կորուստներից, այդ վախից ու ոչ մեկ ուշադրություն չէր դարձնում, բնականաբար ես ուզեցի այդ երեխային ինձ հետ բերել։ Իհարկե ամբողջ ճանապարհին, երբ որ այդ ձայները ինքը լսում էր, ամբողջ ճանապարհին ինքը ասում էր ընկերներիս խփեցին ընկերներիս ու այդ վիրավոր երեխեքը ամբողջ ճանապարհին իրան հանգստացրել են, բայց երբ որ բերեցինք Երևան ու ասի, որ դու արդեն Երևանում ես, այնքան ջերմ գրկեց ինքը ինձ, վերջում պարզվեց, որ ինքը իմ հայրիկի անունը ունի, Շահեն էր այդ երեխայի անունը, միշտ ինքը իմ աչքի առաջ է։ Ինչ զգացողություններով գնացիք առաջին օր Արցախ եւ ինչ զգացողություններով վերադարձաք վերջին անգամ։ Առաջին անգամ, որ գնում էի, մտածում էի, որ հաղթելու ենք։ Վերջին անգամ, երբ որ հետ էի գալի, հասկացա, որ շատ խաբված ենք։ Երբ որ տեսա, հասկացա, որ մեզ լավ խաբել են։ Ու հետո փաստորեն այդպես էլ ստացվեց։ Մեկ թե երկու օր հետո արդեն կապիտուլյացիան ստորագրվեց։
ինչ հաղթելու մասին էր խոսքը։ Ձեր ինչի զայրույթը ոնց եք հաղթարում։ Բարկացած եք, չէ՞։ Շատ բարկացած եմ։ Չէ, չեմ հաղթահարում դեռ չեմ հաղթահարել։ Չեմ հաղթահարել, որովհետև երբ որ հիշում եմ այդ 5000 երեխային, այդ զայրույթը, այդ ցավը, այդ հոգու ճիճը անհաղթահարելի է։ Ես գիտեմ, որ դուք անձնական կորուստ եւս ունեցել եք պատերազմին։ Այո, իմ քրոջ տղան։ Ինքը իմ հավաքական կերպարն է բոլոր այդ երեխեքի։ Մի մարդ, որի հորեղբայրը գեներալ է, բայց ինքը հորեղբայրը երբ որ տեսել էր, թաքնվել էր ընկերների հետևում, որ հանկարծ իրան հետ չբերի։ Իմացյալ մա։ Հպարտեք։ Բոլորով եմ հպարտ, մենակ իրանով չէ։ Բոլորով, նաև բոլոր այն տղաներով, որոնք այսօր հետ են եկել։ Իրանք ամեն մեկը մի հատ հերոս են։ Ամեն մեկը։ Հերոսի եւ հերոսության սահմանումները որոնք են ձեր։ Այդ իմացավ մահ, իրենցից ոչ մեկ այդ պահին չէր վերլուծում կենդանի մնալու շանսերը։ Իրանք պարզապես պայքարում էին հայրեն հայրենիքի եւ նաեւ գիտեն, որ իրենց մեջ տարածված է եղել այդ խնդիրը, որ իրենք փակում են թշնամու ճանապարհը դեպի իրանց մայրը։ Պատերազմը ձեզ ինչ սովորեցրեց։ Չեմ ուզել իրականությանը այդպես նայել, միշտ մտածել եմ, որ պետք է հասարակությանը հանգիստ նայել, որ ինքը շատ խառն է իր մակարդակներով, բայց այսօր հասկանում եմ, որ սերուցքին այդ աննկարագրելի լավ սերուցքի գոյությունը երևի ինչ որ մարդկանց ձեռք չէր տալի։ Եվ տիղմը ոնց կար փողոցներում կանգնած արևածաղիկ ուտելով ու գարեջրի շշով քննարկելով կյանքը, այդպես էլ շարունակեց մնալ։ Իսկ լավագույն սերուցքը այսօր չկա։ Նույնիսկ ովքեր գնացին կամավոր, էլի սերուցքը գնաց։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես էլ։ Մեդմեդիա AM-ում բժշկի պատերազմներ։ Կհանդիպենք։